Սիրելի հեռուստադիտողներ, բարև ձեզ։ Եթերում Նրանտապանն է։ Մենք աշխատում ենք ուղիղ եթերում Երևանից։ Այսօր մենք քննարկելու ենք Հայաստանի արտաքին սպառնալիքների խնդիրը։ Մենք խոսելու ենք մեր հարևանների մասին, մենք դիտարկելու ենք, ովքեր են մեր բարեկամները, ովքեր մեղմասած ոչ բարեկամակար են տրամադրված Հայաստանի նկատմամբ։ Եվ մենք այսօր հյուրընկալել ենք հայ-ռուսական սլավոնական համալսարանի համաշխարհային քաղաքական և միջազգային հարաբերությունների ամբիոնի վարիչ, արտակարգ և լիազոր դեսպան Արման Նավասարդյանին։ Եվ բարև ձեզ, պարոն Նավասարդյան, և այսպես, պարոն Նավասարդյան, աշխարհի մեծ քաղաքականության մեջ ո՞րն է Հայաստանի դիրքը և դերը։ Ձեր հարցին պատասխանելու համար հասկանանք, թե ինչ է կատարվում հիմա աշխարհում, աշխարհաքաղաքական մասշտաբներով վերջին շրջանում, վերջին 20-30 տարվա ընթացքում, որը հաջորդել է սառը պատերազմի ավարտին և երկբևեռ համակարգի, աշխարհաքաղաքական համակարգի անհետանալուն փաստորեն։ Այստեղ Հայաստանը անշուշտ որպես նոր ֆիգուրանտ, որպես նոր խաղացող հանդես է գալիս և համաշխարհային քաղաքականության մեջ, և տարածաշրջանային միջազգային հարաբերություններում։ Հարցը նրանում է, որ նախքան սառը պատերազմի ավարտը, որ ես արդեն ասացի, Հայաստանը ընդամենը կայսրության մաս էր և չուներ իր արտաքին քաղաքականություն, ինչպես նաև շատ այլ պետություններ, հիմա նրանք դառնում են խաղացողներ։ Խաղացողներ այստեղ կարևոր չէ, մեծ թե փոքր, արդեն սա կախված է այն պետության, այն միջազգային իրավունքի սուբյեկտի տեղին և դերին, որը նա կարող է տանել և վերցնել իր վրա։ Այնպես որ Հայաստանը շատ խնդիր են ուրի անելու, և այստեղ ես նորից եմ կրկնում նրա մասշտաբները, ինչպես նաև մյուս պետությունների, այստեղ որոշիչ դեր չեն խաղում, սխալ մտայնություն կար նախկինում, որ միայն մեծ պետությունները կարող են համաշխարհային քաղաքականություն կերտել, դա այդպես չէ։ Հիմա ամեն պետություն իր տեղը, և նորից եմ ասում, իր դերը ունի։ Թե ինչպես է դա կատարվում, արդեն մենք ձեզ հետ միասին կքննարկենք և կտեսնենք։ Պարոն Նավասարդյան, որքան արհեստավարժ են մեր արտաքին գերատեսչության աշխատակիցները։ Դե, գիտեք, հռետորական հարց է դա։ Արհեստավարժությունը, որը դիվանագիտության կարևորագույն գրավականներից մեկն է, կապված է շատ այսպես ասած գործոններից։ Խնդիրը նրանում է, որ դիվանագիտությունը որպես այդպիսին կերտվում է տասնյակ տարիների, հարյուրավոր տարիների ընթացքում։ Հայաստանը բոլորովին նոր երկիր է այդ բնագավառում, ընդամենը 25 տարվա պատմություն ունի, հետևաբար խոսել վերջնականապես ձևակերպված, ձևավորված դիվանագիտական դպրոցի մասին թերևս մի փոքր համարձակություն կլինի։ Բայց ես ձեզ ասեմ, որ տարիների ընթացքում, այս անցող տարիների ընթացքում շատ լավ սերունդ է աճել, ես միանգամայն անկեղծ եմ ասում, որոնք ի վիճակի են այսօր մտնելու մեծ քաղաքական խնդիրների իրագործման մեջ և պատվով դուրս գալու։ Այստեղ ուրիշ խնդիր կա, ես հասկանում եմ ձեր հարցի, այսպես ասած, ենթատեքստ և թաքնված մասը։ Արդյոք կարողանում են, թե չեն կարողանում, արդյոք արհեստավարժ են, թե արհեստավարժ չեն։ Այստեղ պարզապես պետք է ճիշտ կարողանալ համադրել պրոֆեսիոնալիզմը և դիլետանտիզմը։ Ես բազմաթիվ անգամներ եմ ասել իմ բոլոր հանդիպումներում, ելույթներում, գրավոր և բանավոր, ընդհանրապես որևէ մի բնագավառում դիլետանտիզմը ընդունելի չէ, իսկ դիվանագիտության մեջ դիլետանտիզմը և պրոֆեսիոնալիզմը անհամատեղելի կատեգորիաներ են։ Պարոն Նավասարդյան, իսկ ներկայիս այսպես աշխարհաքաղաքական իրավիճակում կապ ունի արդյոք հայ մասնագետների արհեստավարժությունը, թե տեսեք ինչ հարց եմ տալիս, այսինքն արհեստավարժ են թե ոչ, և հետո, եթե արհեստավարժ են, արդյոք իրենք կարողանում են Հայաստանն ունի իր առանձին քաղաքականությունը, որը նավարում է, թե այն ու ամենայնիվ նա չափազանց կախյալ է։ Դե հետաքրքիր հարց եք տալիս, գիտեք ինչ կա, ընդհանրապես արհեստավարժությունը կախված է շատ գործոններից, տեսեք, եթե չկա արտաքին քաղաքականության դոկտրինա, հայեցակ կարգ, շատ դժվար է այնտեղ իրականացնել այն, ինչ որ դնում են դիվանագիտության կամ արտաքին քաղաքականության։ Հայաստանն ունի այդ դոկտրինան։ Կարծեմ, որ չունի։ Կարծեմ, որ չունի, դժբախտաբար չունի, շատ են խոսել այդ մասին, ռազմական դոկտրինա ունի,
Բայց քաղաքական հայացակարգ ամենայն դեպս շատ է այդ հարցը բարձրացվել, առանց դրա շատ դժվար է իրագործել այն խնդիրները, որոնք թերադրում են ներքին եւ արտաքին քաղաքականությունը, որովհետեւ տեսեք, կա միջազգային հարաբերություններ, կա արտաքին քաղաքականություն եւ կա դիվանագիտական ծառայություն, սրանք լինելով մեկ ամբողջականություն, ամեն մեկը ունի իր ուրեմն գործառույթները, դիվանագիտությունը արտաքին քաղաքականության գործիքն է, զուտ գործիքը, ինչպես ասիք, արեստավար, պրոֆեսիոնալ, եթե արտաքին քաղաքականությունը եւ միջազգային հարաբերություններում այն խնդիրները, որոնք պետք է համապատասխան բարձրության վրա գտնվեն, եթե չկան, շատ դժվար է արեստավար ժամկետ մասնագետներին կարողանալ իրագործել այն, ինչ որ նրանցից պահանջվում է։ Պարոն Ավասարդյան, դուք համաշխարհային քաղաքական եւ միջազգային հարաբերությունների նեղ մասնագետ եք։ Նեղ չէ, բայց մասնագետ եք բոլոր դեպքերով, այո, չէ։ Շնորհակալություն։ Շատ համեստորեն եք ասում, այսպեսին է հարցը։ Փորձենք երկիր առ երկիր, երկրները այդքան շատ չեն մեծ գերտերությունները։ Տեսնենք Միացյալ Նահանգների հետաքրքրությունները մեր Կովկասյան տարածաշրջանում, մեր տարածաշրջանում մասնավորապես, Ռուսաստանի, իրենց շահերի բախումը եւ այդտեղ այդ բախման մեջ մեր այսպես վիճակը։ Այո։ Դե գիտեք, եթե կա մեծ տերություն, ուրեմն կան շահեր, եթե կան շահեր, այդ շահերը բնականաբար այսօրվա իրավիճակն է մեզ հետաքրքրում։ Այո, ես ասեմ, բնականաբար բախվում են։ Այո։ Եվ հարցը այստեղ, գիտեք, միայն սպառնալիքների մասին չէ, ինչպես դուք սկզբից ասացիք, կամ պատերազմական գործողությունների եւ այլն, այստեղ որքանով է մեծ տերությունը, գերտերությունները, որքանով են կարողանում իրենց շահերը պահել միջազգային հարաբերությունների շրջանակներում եւ ինչպիսի ուժային փոխհարաբերություններ գոյություն ունի տարածաշրջանում։ Հայաստանը մասնավորապես նկատի ունենալով, որ գտնվում է իրոք, այդպիսի մի տերմին կա, իմ ասում են տեկտոնիկ, նույնիսկ քաոսային տարածաշրջան, նշանակում է Հայաստանը ունի իրոք շատ մեծ խնդիրներ այստեղ, եւ դա կապված է ոչ միայն մեծ տերությունների փոխհարաբերություններից եւ շահերի բախումից, այլեւ այլ միջ տերությունների, ոչ միայն մեծ, այլեւ եւ միջին եւ նույնիսկ փոքր, ես կասեի։ Մենք գիտենք, որ մենք շատ բարդ խնդիրների մեջ ենք, բայց կա ինչ որ ուժեղ մաս, որ մենք ինչով ենք ուժեղ, այնուամենայնիվ մեր քարտը, խաղակարտը ուժեղ, ո՞րն է։ Ինչը թույլ չի տա, որ մեզ այսպես մաքրեն տանեն, սրբեն տանեն։ Չէ, դա ալիքով։ Իհարկե, դա ես բացառում եմ սրբեր տանել, նախ Հայաստանը, սկսենք նրանից, որ Հայաստանը այսօր կայացած պետականություն ունեցող երկիր է, բավական լուրջ հաջողությունների հասած, բոլոր բնակավարներում, ես թերությունները չեմ վերցնում, ոչ դրանք կան, բայց մենք այսօր ճանաչված միջազգային իրավունքի սուբյեկտ են, որին հնարավոր չէ տանել, մաքրել, ինչպես դուք եք ասում, մանավանդ Հայաստանի նկատի ունենալով հայ ժողովրդի ամբողջ անցած ճանապարհը, պատմությունը եւ այլն եւ այլն։ Եվ այսօրվա քաղաքական իրադրությունը այնպիսին է, որ զենքի ուժը չէ, որ վճռում է, որը դուք նկատի ունեք, մեզ սրբեցին տարան, նույնիսկ դա լինի Թուրքիան, որը շատ հզոր է մեզից ավելի իր պոտենցիալով, կամ Ադրբեջանը, որ նրա այստեղ խնդիրը նրանում է, որ զարմանալի բան է կատարվում այսօր, տեսեք, կոպիտ ուժը, hard power, ինչպես ասում են, հարց չի լուծում այսօր, վերջնական հարց չի լուծում։ Ինչն է լուծում։ Լուծում է այն, ուրեմն, ամբողջ ռեզերվը, ասենք, ներուժը, որ պետությունը եւ ազգը ունի, իսկ Հայաստանը այդպիսին շատ ունի, եւ այսօրվա քաղաքական իրադրությունը թույլ է տալիս դրանք ավելի ակտիվորեն օգտագործել։ Ես նկատի ունեմ փափուկ ուժի քաղաքականությունը, որ հիմա շատ մեծ դեր է խաղում։ Բացեք փակագծերը։ Ես հիմա ձեզ ասեմ, տեսեք, այսօրվա քաղաքական իրադրության առանձնատկությունը կայանում է նրանում, որ կոպիտ ուժի միջոցով, այսինքն զենքի միջոցով, հնարավոր չէ լուծել միջազգային հարցեր, դա բացարձակապես անհնար է, կարող է այնտեղ լինել պատերազմներ, կարող են լինել կատակլիզմներ եւ այլն, բայց շահում է այն երկիրը, որը ունի այդ նախ ժողովրդական կոչվող դիվանագիտության, հանրային դիվանագիտության հնարավորությունները, որի մեջ առաջին հերթին փափուկ ուժի գործոնն է, դա ուրեմն Ժոզեֆ Նայի հայտնագործությունն է, որը երևի ժամանակակից ամենախոշոր քաղաքական հայտնագործություններից մեկն է, know-how-ը։
Եվ դրա ճիշտ օգտագործումը Հայաստանին կարող է բերել շատ մեծ հաջողությունների, մանավանդ եթե մենք խոսում ենք ներուժի մասին, մենք ունենք մի շատ մեծ, ուրեմն գործոն, շատ մեծ ներուժ, որը մեր սփյուռքն է։ 2 միլիոն լինելով Հայաստանում, 2.5 միլիոն, մենք 110 միլիոն ենք ներողություն ամբողջ երկրագնդում։ Ինչով է այդ ներուժը, որտեղ է երևում այդ ներուժի դերը եւ Ներուժի դերը երևում է այնտեղ, եթե մենք այդ ներուժը կարողանում ենք ճիշտ օգտագործել։ Ինչ ասել է։ Ասել է այն, որ ունենալով նման, ուրեմն ես նորից եմ կրկնում, սփյուռք, որը շատ ավելի է, քան Հայաստանի բնակչությունն է, եւ ունենալով այն հնարավորությունները, որ իր մեջ պարունակում է այդ սփյուռքը, եթե կուզեք, ես կարող եմ անդրադառնալ։ Խոսքը լոբինգի մասին է միայն։ Ոչ, այ դա է մեր սխալը։ Մենք կարծում ենք, որ լոբինգ արեցինք, վերջացավ գնաց։ Այդ լոբինգը ունի շատ բազմաշերտ երևույթ է իրենից ներկայացնում եւ պետք է կարողանալ դա ճիշտ օգտագործել։ Տեսեք, մենք առ այսօր միայն սփյուռքը տեսնում ենք հաճախ կներեք իհարկե, միայն ֆինանսական օգնություն ստանալու մեջ, ինչ որ այնտեղ միջոցառումներ եւ այլն, եւ լավագույն դեպքում կոչ ենք անում աշխարհի խոշոր դերություններին ճանաչելու հայկական ԵՀՌ։ Նորից վերադառնանք մեր հարցին, եթե ոչ միայն լոբինգն է, եթե ոչ միայն ֆինանսականն է, ապա ներուժի օգտագործում, այսինքն ներուժը որտեղ պետք է ի գործի դրվի։ Դե ես ասացի, եթե դուք ուզում եք, ես կարող եմ մանրամասել, տեսեք, այսօր երևի թե այսօրվա քաղաքական իրադրության մեջ մերձավոր արևելքի ամբողջ այս թողուբուհի, երբ որ մասնավորապես վերջի երևույթները ես նկատի ունեմ, վերջի իրադարձությունները, Թրամփի այցելությունը Սաուդյան Արաբիա եւ գալիք, ես համոզված եմ, որ դա լինելու է, եթե սա կանգ չառնվի, սունիների եւ շիաների բախումը, այսինքն կրոնական ուղղվածությունը միջազգային քաղաքականության, միջազգային հարաբերությունների, որը անմիջականորեն կարող ազդել նաեւ Հայաստանի վրա, նկատի ունենալով թե ովքեր են մեր շրջապատում, մենք կարող ենք ավելի մանրամասն խոսել, ճիշտ օգտագործել քրիստոնեական կոպիտ ասած գործոնը, որը հենց Միացյալ Նահանգներում շատ ուժեղ ընդգծված է, մեր եկեղեցին այնտեղ, հայ եկեղեցին, առաքելական, կաթոլիկ, բողոքական, անգամ մորմոնների մեջ կան շատ ուժեղ. Եվ սա, գիտեք ինչ կա, երեք չի ստեղծված, սա տասնյակ տարիների պատմություն։ Արդյոք մենք կարողանում ենք ճիշտ օգտագործել դա։ Արդյոք մենք կարողանում ենք ահազանգ բարձրացնել նույն Հռոմի Պապի մոտ, օրինակի համար եմ ասում, բացատրելու, որ գիտեք ինչ է կատարվում տարածաշրջանում։ Տարածաշրջանում կատարվում է նա, որ Թուրքիան եւ Ադրբեջանը մեծ հաշվով ցանկանում են եւ ուզում են շարունակել 15 թվականի հայկական, ուրեմն, ցեղասպանության շարունակությունն են ուզում տեսնել։ Այն, ինչ որ այսօր կատարվում է, միայն եւ միայն դա եմ ես, ու այդ ձեւի չեմ կարող բացատրել։ Որպես մասնագետ, որպես դիվանագետ, ես առաջի հերթին այդ վտանգն եմ տեսնում։ Եթե միջազգային իրավունք ունեցող պետություն մեկ այլ միջազգային իրավունք ունեցող պետության հասցեին, Ադրբեջանը, Հայաստանը հասցեին, եթե նա կարողանում է հայտարարել, որ մենք ոչ միայն, ուրեմն, Ղարաբաղը ազատագրենք, այլև Հայաստանը ազատագրենք, որը մեր ադրբեջանական հող է, ես այլևս այստեղ, ինչպես ասում են, մեկնաբանություններն ավելորդ են։ Սա մեկ բաներից մեկը, գործոններից մեկը, որ դուք ասացիք։ Հետո եթե նորից Ամերիկային գանք, կենտրոնացումը մեր, ուրեմն, համայնքների այն վայրերում, որտեղ իրոք հայերը մեծ դեր են խաղում եւ մեծ նշանակություն ունեն, հա, ակտիվորեն դա օգտագործել։ Գիտեք, ամեն ինչը փողով չէ, կապեր կան, որոնք ավելի մեծ դեր են խաղում, ավելի մեծ նշանակություն կարող են ունենալ Հայաստանի համար, Հայաստանի խնդիրների լուծման համար, քան թե այնտեղ ինչ որ նվիրատվությունները եւ այլն։ Եվ վերջին հաշվով, գիտեք ինչ, տասնյակ տարիներով էլի չգիտեմ ինչի ես Ամերիկայի վրա անդրադարձա, երևի դուք ասացիք, որ Ամերիկան, ոչինչ, դա ավելի առարկայական է, այո։ Տեսեք, սկսած Վիլսոնից, Ուդրոն, Շերչեմ, ուզում եմ ժամանակ կորցնել, շարունակենք բոլոր, ուրեմն, խոշոր քաղաքական գործիչները եւ նախագահները, որոնք միանշանակ շատ բարձր են գնահատել եւ բարձր են գնահատում հայ համայնքը, հայի տաղանդը, հայեությունը ամերիկյան իրականության մեջ։ Այս բոլորը արդյոք մենք կարողանում ենք ճիշտ օգտագործել։ Երբ որ ասում ենք լոբինգ, լոբինգը մի քիչ կոպիտ է հնչում երևի պայմաններում, մենք պետք է կարողանանք հետաքրքրել
մեր գործընկերներին, որ կա այսպիսի մի ազգ, ազգ, որը առաջի քրիստոնյա ազգն է, որ այս տարածաշրջանում միակ ուրեմն օազիսն է, այսպես ասած, մուսուլմանական աշխարհի մեջ, որի շուրջը պատտվում է քաղաքական փոթորիկներ. Պարոն Նավասարդյան, մենք ասելով, մենք պետք է կարողանանք, դա արտաքին գերատեսչությանն է վերաբերում, այսինքն պետական քաղաքականությանն է վերաբերում։ Ես արդեն ասացի, այսօր պետական քաղաքականությունը իհարկե մնում է պետական քաղաքականություն, եթե կա պետություն, պետությունը պետք է վարի իր պետական քաղաքականությունը եւ պետք է լավ վարի։ Այստեղ այն ուրեմն կոմպոնենտներն են, որոնք մենք արդեն ասացինք, արտաքին քաղաքականություն, ուրեմն ռազմական ուժ, ուզում ասեմ կազմակերպիչ ուժը, կազմակերպիչ ուժը, դա իհարկե պետությունն է, պետությունն է, ոչ թե ոչ միայն կառավարությունը, այլև պետությունը, պետությունը, որը ղեկավարում է կառավարությանը, բայց ես նորից ձեր ուշադրությունը հրավիրում եմ, սիրելիույթին դուք ուշադրություն չդարձրիք, այդ պետական ուժը, այդ ուրեմն մեխանիզմները, որ կան, այսօր քիչ են լուծելու համար այն հարցերը, որոնք փորձում են լուծել առանց կոպիտ ասած ժողովրդական մասաների ակտիվ մասնակցության։ Շնորհակալություն, սիրելի հեռուստադիտող, մենք հիմա կընդմիջվենք կարճատև դադարով, բայց մինչ այդ ասեմ, որ դադարից հետո մենք վերադառնալու ենք ստուդիա և դիտելու ենք մեր Երևանում անցկացված հարցումը, մեր քննարկվող հարցերի շուրջ, և պարոն Նավասարդյանը շատ ճիշտ ընդգծեց, ասեց, ոչ միայն պետական մոտեցումն է այստեղ հետաքրքիր և կարևոր, այլ նաև երևի թե ժողովրդի, ազգի ինչ է մտածում ժողովուրդը, և կտեսնենք, թե ինչ է մտածում ժողովուրդը, և ես պարոն Նավասարդյանին կխնդրեմ փորձել մեկնաբանել ժողովրդի տրամադրությունները, կարծիքները, ճիշտ են, սին են, սխալ են։ Այժմ կարճատև դադար, մնացեք մեզ հետ, սիրելի հեռուստադիտողներ։ Սիրելի հեռուստադիտողներ, եթերում Նրանտապանն է, հիշեցնեմ, որ մենք այսօր խոսում ենք Հայաստանի արտաքին սպառնալիքների մասին, մենք աշխատում ենք ուղիղ եթերում, դա նշանակում է, որ դուք կարող եք ձեր զանգերը ուղել մեր, զանգահարել մեզ և ձեր հարցերը ուղել մեր հյուրին, հիշեցնեմ, որ մեր հյուրն է հայ-ռուսական սլավոնական համալսարանի համաշխարհային քաղաքական և միջազգային հարաբերությունների ամբյոնի վարիչ, արտակարգ և լիազոր դեսպան Արման Նավասարդյանն է։ Այժմ մենք կխնդրենք մեր ռեժիսորին միացնել մեր պատրաստած լրագրողների պատրաստած տեսայերիզը, որից մենք կծանոթանանք, թե ինչպես են այս հարցերին մոտենում, ինչպիսի կարծիք ունեն մեր քննարկվող հարցերի շուրջ Երևանի քաղաքացիները, այնուհետև կվերադառնանք տաղավար և կփորձենք մեկնաբանել տեսածը և լսածը։ Սիրելի հեռուստադիտողներ, ես կխնդրեի այդ հարցերի նաև ձեզ պատասխանել ձեր հեռախոսազանգերի միջոցով։ Այժմ դիտենք տեսայերիզը։ Անհերքելի փաստ է, որ Հայաստանն այս տարածաշրջանում երկու վտանգավոր հարևան ունի՝ իդեմս Թուրքիայի և Ադրբեջանի։ Վերջիններս երկար տարիներ է, ինչ մեր երկիրը շրջափակման մեջ են պահում։ Մեր մյուս հարևանները Վրաստանն ու Իրանն են։ Թե որ երկիրը դժվար պահերին ձեռք կմեկնի Հայաստանին, կամ ումենք մենք համարում մեզ բարեկամ, իսկ ում թշնամի, կփորձենք պարզել մեր համակաղակացիներից։ Դժվարության պահին որ երկրի վրա կարող է Հայաստանն իր հույսը դնել։ Ռուսաստանի միայն, որովհետև մեր վաղեմի բարեկամներից ենք, մեր հայերից կեսից ավելին հիմա ընդեղ են։ Ես տնամ Ռուսաստանի։ Ինչու՞։ Միշտ Ռուսաստանի հետ ենք եղել, դրանվարել էլի նույնը։ Հայաստանը ամեն պահերին էլ պետք է միայն իր վրա հույսը դնի։ Արևմտյան երկրների և տրադիցիոն Ռուսաստանի, ոնց որ արդեն իներցիայով դնում ա հույսս քանի 100 տարի ա։ Իմ կարծիքով Հայաստանի հույսի կարդնի իր վրա միայն։ Երևի Միացյալ Նահանգների կամ Ռուսաստանի։ Դե ամեն դեպքում, քանի որ մեր հայրենակիցների շատ կան այնտեղ բնակվող, բնականաբար երևի դրական պայմաններ կա։ Որ տեսակետից եք ճիշտ համարում, որ Հայաստանի ռազմավարական գործընկեր Ռուսաստանը մեծ քանակությամբ զենք է վաճառում Ադրբեջանին։ Բիզնեսը զենքը վաճառելով չի համարում, որ ինքը հնարավոր չի մեզ, մեր թիկունքին չկանգնի։ Դե Ռուսաստանին չի հետարկրում, թե իրանք խաղաղ կլնեն Հայաստանն ու Ադրբեջանը։ Իրանց հետարկրումը, որ նրան էլ զենք վաճառեն, մեզ էլ վաճառեն։
իրան չահնեն փնտրում։ Չէ, դա սխալ է իհարկե, բայց դա էլ իր ֆինանսական հարցերն ա լուծում էլ Ռուսաստանը։ Սխալ եմ համարում բոլոր տեսակետներից։ Դրա մեջ ոչ մի բան կարելի է չտեսնել, որովհետև զենքի վաճառքը դա բիզնես է, ոչ էլ Հայաստանը իր 29 քառակուսիով կարա ազդի 1/6-ի ցամաքում, հա, ունեցող երկրի վրա ու ինչ-որ բաներում արգելին։ Ճիշտ չի, դա էլ վիրաց ներքին շահերն է արդեն, ամեն պետություն իր շահերն ունի։ Իհարկե դրան բացասական են վերաբերվում, քանի որ բարեկամ ենք մենք համարում իրենց։ Որ երկիրն է մեզ բարեկամ, իսկ որը թշնամի։ Դե բնականաբար Թուրքիան է մեր թշնամին ու Ադրբեջանը։ Առաջ մի թշնամին, բացի Թուրքիան, մի թշնամի չունենք։ Աշխարհը բոլորը մեզ համար բարեկամ է, բացի թուրք ազգից։ Ես ասում եմ, որ ասենք բարեկամ երկիր կարող լինի մենակ քրիստոնյա երկիրը, բայց պարզվում է հնարավոր է Պարսկաստանն էլ, Իրանն էլ լինի։ Թշնամի դե գիտենք ով է, Ադրբեջանը, Թուրքիան, մուսուլմանական երկրները։ Տարածաշրջանում չի ասի, որ կա բարեկամ։ Դե թշնամին ինձ թվում է ակնհայտ է որն է։ Բարեկամն էլ ես շատ կուզեի Ռուսաստանը իսկապես անկեղծ բարեկամ լիներ։ Իսկ մեր հարևան Իրանը։ Այ Իրանը մեր ամենալավ ջերմ բարեկամներից է։ Իրանի մասին դե մեր հին թշնամիներն են եղել։ Այսօրվա դրությամբ ճանապարհը բաց է Իրանի համար, թե ինչքանով ենք համոզված, որ նրանք ովքեր են այսօր նորից։ Դե ասում են, որ Իրանը բարեկամական կապերա, բայց մի քիչ դա էլ է հարաբերական, որովհետև զգացվում է պահելա ձևը այդ մարդկանց, որ այդքան էլ այդպես չի։ Իմ կարծիքով Իրանը ավելի բարեկամ ու հարևան է, քան թե Վրաստանը։ Ինչ կասեք Վրաստանի մասին։ Վրաստանը հարևան է, բայց նենց մոտիկ հարևանություն չենք անում։ Ոչ բարեկամն է, ոչ թշնամին։ Վրաստանը պրագմատիկ ժողովուրդ է, շարժման դե իմ կարծիքով որ դե բան։ Իսկ մենք ցավոք սրտի երևի շատ մեր ռեսուրսները ծախսել ենք բարեկամ ու թշնամի մանգալու վրա ու այսօր ունենք են ինչ որ ունենք։ Դե Վրաստանը ինձ թվում է էլի մեր կողքին կլինի։ Վրաստանի մասին լավ չեմ կարող ասել։ Իրանք այդքան մեծ ազդեցություն չունեն միջազգային ասպարեզում, որպեսի Հայաստանի համար տենց մեծ ինչ-որ ազդեցություն ունենան միջազգային ասպարեզում։ Ձեր կարծիքով ինչ կանի Միացյալ Նահանգները, եթե Հայաստանը ներքաշվի պատերազմի մեջ։ Եթե սփյուռքը ճնշի, միգուցե ինչ-որ ձևով միջամտի։ Միացյալ Նահանգները սաթար կկանգնի մեզ, որովհետև Միացյալ Նահանգներում շատ լավ մարդիկ ենք ունեցել, Քրքրքորյանը, Շալազնաուրը եւ շատ-շատ մարդիկ։ Նման մարդիկ հիմա եթե կան, անպայման սաթար կկանգնեն։ Ինձ թվում է Միացյալ Նահանգներում շատ հայ գործարարներ, հայ բնակիչներ, որոնք պատրաստ են մեր բնակիչների կողքին, մեր ազգի կողքին կանգնելու, կկանգնեն, ինձ թվում է, կօգնեն հայերին։ Միացյալ Նահանգները չեզոք դիր կգրավի, այնտեղ մինակ հայերը կարող է խառնվեն, ամեն հարցում պատերժկա, օգնություն։ Եթե պատերազմի մեջ քաշվի, մեծ պատերազմի, դա շատ վատ կլինի, քանի որ ստեղ արդեն հակամարտությունը գնա Ռուսաստանի հետ, նրանից Հայաստանը կտուժի։ Սիրելի հեռուստադիտողներ, ահա այսպիսին էին կարծիքները Երևանի փողոցներում։ Մենք փորձեցինք հարցնել և միջին տարիքի անձանց, և երիտասարդներին, և այսպիսով մենք կխնդրենք պարոն Նավասարդյանին մեկնաբանել, բայց մինչ այդ ես տեղեկացնեմ ձեզ, որ մենք արդեն զանգ ունենք և հեռուստադիտողի կողմից, և կխնդրեինք հեռուստադիտողին իր հարցը ուղղել մեր հյուրին, հետո մենք կմեկնաբանենք տեսաերիզը։ Այո, բարև ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեր հարցը։ Բարև ձեզ, մենք ուշադիր դիտում ենք ձեր հաղորդումը և շատ ընդհատված ենք հայերենի մասին, եթե բարեկամներ ունենք և ազգություն ունենք, ճիշտ է, մենք 30 տարի արդեն ամբողջությամբ ստեղ ենք, բոլոր ազգությունը Իրանից։ Ես բան հիշում եմ 50 տարի առաջ հայրս ուներ գրքերը Գարեգինը, Դե Արտյուր Սերով, Անդրանիկ, Հաջի Անդրանիկ, Սերո Փաշա և բոլոր հերոսների գրքերն ուներ, այնտեղ ամենը ես կարդացի և նրանց մեջ
մեծ քննադատություն էր մեր քաղաքականների մասին, որտեղ խաչ եւ զենք եւ այսինքն զանգ սարքելու փոխարեն նրանք ասում են այդ տոննաները, որ զանգ են սարքում, նրանք հազարած ընտանոց կներ, հազարած կամ այդքան մեկ եղեցին սարքում, բայց մենք քիչ սարքենք եւ այդքան մեկ բերտեր կներ, ուրեմն մենք մեր հույսը պիտի տնենք մեր վրա, ոչ մի ամերիկա, որտեղ ամերիկան ծավալում է, ինչպես լավ գիտեք Զայնիս, ինչպես լավ գիտեք Հրեաների, ուրիշ նրանք ուզում են մեծ Իսրայելը, իսկ Հայաստանն էլ մեծ, բնական չէ բոլորին, եւ մնա եւ այդ մեծ ստեղ շատ բաներ ա տերուն, հույսը մի միայն պետք է հայերեն ստացեն, եւ ինչքան հնարավոր է քիչ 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 քաղաքականները, որոնք բոլորը պետք է զինվեն, ինչպես Հրեաներն են զինվում 5 տարեկանից. Շատ շատ շնորհակալություն հաշվամասերին, եթե ոչ Հայաստանը կորած է, ձեր կարծիքը հասկանալի է, շատ քաղաքականները ոչ մի բան չեն, իմ կարծիքով պետք է որ հետևենք նրանց, ինքաները ոնց որ 5 տարեկանից ձենք են բռնում եւ պաշտպանում են, հասկանալի է, ուզում եմ մտածել, ուզում եմ ասել, ամբողջ միջակայքը տարածել իրան, շատ շնորհակալություն, մենք էլ պետք է փորձենք, ոչ մի Ռուսաստան, ոչ մի Ամերիկա, ոչ մի Չինաստան, ոչ մի հույսներս մեզ վրա դնենք, այսինքն հույսը միայն պետք է լինի ra եւ եւ ամենա վտանգավորը քաղաքականներն են մեր Հայաստանի, որոնք կարողացում են այս հունար մնալ եւ 15 տարին նրանք խանգարեցին, այսինքն նրանք ժողովրդը մտնում են քիչ հույսը քրիստոսը կամ բանը քուզել կարծիքն են անով վաստակա Մարիս Հայաստանի կառավարությունն է ստելա քուզը հասկանալի Սիրելի երստադիտող, այո, խոնել են հայերին, ես ավել մենք ոնց ենք մենք նրանց նում մեր պարլամենտի ինչ-որ անդամ։ Ես ձեր դիրքորոշումը արդեն պարզ է, եթե կարելի է ես ընդհատեմ արդեն, պարզ է, ես կընդհանրացնեմ եւ մեր հյուրի կարծիքը այս հարցի շուրջ։ Պաստորեն, հեռուստադիտողը դա հին թեմա է, զենքը, խաչը եւ զենքը, պետք է այսինքն մենք մեր հույսերը մերս վրա դնել եւ ավելի շատ զենք զինենք մեր երեխաներին եւ մեր երիտասարդներին։ Գիտեք ինչ, կյանքի իհարկե բոլոր անցած մարդիկ են, նաեւ հասածի մեջ կա այսպես հատիկ, ոչ միայն հատիկ, այլեւ շատ լուրջ դառ անցած ճանապարհի դաս, այսպես ասենք, հա։ Իրոք ոչ միայն Հայաստանն է դա վերաբերում, ընդհանրապես միջազգային հարաբերությունները առաջերտին մարդը պետք է եւ կյանքում ընդհանրապես պետք է առաջերտին հույսը դնի իր վրա։ Եվ շատ կարևոր է այսօրվա իրադրությունում ոչ միայն հույս տնել, այլև ունենալ համապատասխան զինանոց, կոպիտ ասած, որպեսզի կարողանալ այդ հույսը արդարացնել եւ իր եւ ժողովրդի։ Այո։ Բայց միակողմանի մոտենալ հարցին, իհարկե ես ձեռն պահ կմնայի, մասնավորապես նկատի ունենալով, որ ոչ մի պետություն, ոչ մի երկիր մենք չենք կարող նրանց հետ ունենալ։ Դա նշանակում է հետ գնալ երևի քարե դար եւ չունենալ միջազգային հարաբերություն, իսկ մեկ ընտանիքի անդամ ենք միջազգային, չենք կարող, ուրիշ հարց թե ում հետ ինչպես անել եւ ոնց անել եւ ինչքան անել, սա է ամբողջ կանոնը։ Եվ վերադառնանք մեր տեսայրիզին, որտեղ այս հարցերն էին բարձրացված։ Դե գիտեք, գրեթե նույն բանը կրկնվում էր նաեւ հարցերի այդ շարանի մեջ, բաժանվում են իհարկե որոշ կարծիքներ, մի մասը Ռուսաստանի նկատմամբ է, միանշանակ արտահայտում իր կարծիքը հարաբերությունների, մեր միսը Միացյալ Նահանգների, միսը հարևանների մասին է խոսում, պետք է կարողանալ այս բոլորի մեջ հասկանալ, թե ինչ է կատարվում։ Հայաստանը այսօր մի որթեգրել է մի քաղաքականություն, եթե չասեմ կոմպլիմենտար, ապա բոլոր պետությունների հետ նորմալ եւ բնականոն հարաբերություններ զարգացնելու բանաձև են տրված։ Հա, նո Ռուսաստանը իհարկե դա համարվում է մեր ռազմավարական, մեր ռազմավարական դաշնակիցը, քանի որ նրա հետ կապված ենք մենք բազմաթիվ պայմանագրերով, բայց ասել, որ Ռուսաստանից բացի այլ երկիր չկա կամ պետք չէ ունենալ որևէ մեկի հետ նորմալ հարաբերություններ, սա ես կարծում եմ պարզապես քաղաքական մշակույթի բացարձակ բացակայությունը։ Մենք ունեցանք ապրիլյան պատերազմ։ Եթե մի հատ ապրիլյան պատերազմի այդ 4 օրերին դիտել այս քաղաքական, արտաքին քաղաքական տեսանկյունից, որ երկիրը ինչպես իրեն դրսևորեց այդ 4 օրվա ընթացքում։
De, հստակ ես կասեմ, որ կոպիտ բաժանվում է երկու մասի, այսինքն կա ագրեսոր, անձինս մեր հարևանի եւ որը ոգեշնչվում է եւ որի նեցուկ է կանգնում իր ավելի մեծ եղբայրը, սա միանշանակ կարող ենք ասել, եւ կան այլ մեծ դերություններ, որոնք շահագրգռված չեն այդ պատերազմական գործողությունների զարգացման եւ արկայության մեջ, որովհետեւ ոչ մեկին բացարձակապես, անգամ Թուրքիային, ինչ է կարծում եք Թուրքիան շատ շահագրգռված է ունենալու պատերազմական գործողություն։ Ներեցեք պատասխանենք, այո, այո, դուք լսում եք ձեզ, այո, միացվել եք արդեն, այո։ Լսում եք, այո, այո, լսում ենք, այո, լսում ենք, ասեք։ Այո, քույրի ջան, կաման ճակը կամել է ձենը, իրենք խոսում, իրենք լսում են, մենք չենք լսում իրենց։ Ներեցեք, ում չեք լսում։ Ասում եմ, մեկ ծածրանում է, մեկ ձենը կտրվում է, դիմացինը, որ հանցատանի է, հա, տեխնիկան, շնորհակալություն, դստերևոտին տեխնիկական խնդիր կա, դե խոսելուց հեռուստացույցից պետք է հեռու գնալ երևի թե, կամ ինչ-որ խնդիր կա տեխնիկական, համենայնդեպս մենք շարունակենք մեր զրույցը, մինչև տեխնիկները վերացնեն խոչընդոտները, այո։ Եվ մեծ դերությունները, ոչ ամերիկան, նստարապես ոչ Ռուսաստանը, Ռուսաստանը բացարձակապես շահագրգռված չէ այստեղ ոչ կայուն իրավիճակով, որովհետև սա բխում է իր պետական և անվտանգության շահերից, նույնը Միացյալ Նահանգները, Իրանը մասնավորապես, այնպես որ բարդել որևէ մեկի վրա այդ իրավիճակը։ Եվ մեծ սպասելիքներ ունենալ, երևի թե էլի ճիշտ չէ։ Երևի։ Բարի, մենք զանգում ենք, այո, բարև ձեզ, համեցեք, մենք լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հայտանքներս, ես լսում եք։ Այո, այո, լսում ենք։ Ուրեմն, ես վերջին արդենները մի քանի անգամ արդեն Նոյան Դավանի ես հաղորդումն եմ լսում։ Այո։ Եվ թույս է գալիս, որ Հայաստանի, այսպես ասած, էլիտար մտավորականները հանդես են գալիս այս հաղորդումով, որոնց ձանոթ ենք ընդհանրապես հրապարակի վրա եղածների մեջ։ Իմ խնդիրս, հարցումս, մտահոգությունս հետևյալն է։ Մենք Իսրայելից ավելի, կամ սիոնիզմից ավելի լավ օրինակ ունենք, որ գտնօրինակելու ինչ են ժամանակ կորս ընցնում, լինի արդասահմանում, լինի Հայաստանում, և դրանց մրիչ ուղեր ուժերը ես վերջին 100-150 տարվա ընթացքին, որոնցից առաջ երևի Հայաստանը, հայությունը, Հայաստան չկար, հայությունը Օսմանյան գարսությունում, լինի Նոր Ջուղայում, լինի Ռուսաստանում և Եվրոպայում, գրեթե իրենց հետ և ավելի առաջ էին, հիմա ինչպես հետ են գանք, հիմա ինչի չենք կարողանում օրինակ վերցնել, առաջին հերթին մենք մեր մեջ գտնենք մեր գիները, մեր բարեկամներ, թե թավաճանեն, որ երեխա չեն ուզում ծնել, առաջին հերթից այդ տեղից է սկսում, հետո մեր եկեղեցիները, մեր կուսակցությունները, մեր ազգայնական ուժը, որ օրինակ սասնած երևի պես, այդպեսի ջարդ ու քշուր անելով, ժողովուրդը գայնած նայելով, ինչ ցուցանիշ է, ինչ վտանգավոր բաժակամ է տալիս մեզ, մեր թշնամիներին և մեզի, մեր ժողովրդի հոգեբանությունը և մեր բերությունը այս 25 տարիների ընթացքին երեք նախագահներով գալիս գտնում են մեր մյուսի ցախավեր քաղաքականություն են վարում և չգիտես ինչ։ Խնդրում եմ, եթե հնարավորություն ունեք, ես մի քանի հարցեր շատ շնորհակալություն, այս հաջողություն ձեզ էլ, հաջողություն առաջին հերթին ուժը հույսը տնել բազմազավակության և
մասայական զենքերի վրա։ Շնորհակալություն։ Պաստորեն, հեռուստադիտողը երկու հարց բարձրացրեց. Ինչու մենք չենք ընդօրինակում Իսրայելի օրինակը, ինչու ենք ժամանակ կորցնում, եւ երկրորդը, որ մեր թշնամիներին պետք է փնտրենք մենք մեր մեջ։ Առաջին հարցը։ Առաջին հարցը, իհարկե դրա մեջ իմաստ կա, թե ինչու մենք չենք գնում այն ճանապարով, ինչ որ ճանապարով որ գնաց Իսրայելը, որսիկան որը ստեղծվեց փաստորեն դատարկ տեղի վրա եւ այսօր աշխարհի հզորագույն պետություններից մեկն է։ Ինչ ասեմ, կարելի է իհարկե նախանձել, թե ինչպես նրանք հասան այդ հաջողությունների եւ ինչու մենք չենք կարողանում հասնել նման։ Այստեղ ազգային ինչ որ միանշանակ ասել, որ մենք պետք է նրանց ուրեմն ընդօրինակենք, դա իհարկե ռեալ մտածում չէ հարցին։ Ինչն է խանգարում։ Դե ամեն ազգ ունի իր դիմագիծը։ Բայց միան ոչ միայն իր դիմագիծը ունի, իր պատմությունը, իր հնարավորությունները։ Եվ աշխարհակաղակական։ Եվ աշխարհակաղակական դիրքը եւ այն ինչ որ։ Բայց նայել, այնն էլ պատերազմի մեջ էր։ Դե գիտեք ինչ, համատելու բաներ չեն։ Սիոնիզմը համատել մեզ հետ, դա իհարկե ընդօրինակել, այսինքն օրինակ վերցնել։ Ես եղել եմ, շատ եմ եղել այնտեղ։ Մենք վերցնենք գյուղատնտեսությունը։ Ինչպես են ինչպես են միայն գոնե կարողացել ավազների մեջ կաթիլային այդ բանով դառնալ աշխարհի ապրանքների, գյուղատեսական ապրանքների ամենամեծ արտահանումը։ Բարի, դուք որպես մասնագետ գուցե այսպիսի հարցը ուրիշ ձևով անել, դուք չեք կարող ասել, թե ինչու։ Ես ամեն հասարակ բանն եմ ասում։ Երևի քաղաքականությունից շատ է, բայց ամեն բանի մեջ որ բանակը վերցրեք, բանակը, որտեղ ծառայում են կանայք, աղջիկներ, այո, եւ այլն եւ այլն։ Այնինչ որ լավ է, մենք պետք է կարողանանք իհարկե վերցնել, որտեղ վերջին հաշվով պետությունների հարաբերությունը։ Մեկ պատճառ ասեք, որը որ խանգարի մեզ։ Դուք արդեն ասեցիք։ Արկղական դիրքը, պատմական անցյալը, ներկա վիճակը, հոգեբանությունը, էթնոհոգեբանական հատկանիշները եւ վերջին հաշվով այդ նույն սփյուռքի արկայությունը, թե ինչ ձևի օրինակ իսրայելյան կամ սիոնիզմը աշխատում է սփյուռքի հետ։ Ինչպես մենք։ Այո, դա մեծ խնդիր է։ Եվ երկրորդը շատ հետաքրքիր մոտեցում է, թշնամիները փնտրենք մեր մեջ, որ երեխա չեն ծնում եւ այլն ծածկածրերի խնդիրը, ինչպես ենք վերաբերում մեր հերոսներին եւ այլն։ Ես կմեկնաբանեի որպես ցանկություն, որ ունենալու համար հաջողություններ, ամրապնդելու համար պետականությունը եւ երկիրը զարգացնելու համար պետք է առաջին հերթին լինել միասնական, միահամուռ։ Այո։ Եթե մենք ասում ենք մեր ուժը մեր մեջ է, այսինքն մենք իսկապես պետք է լինենք ուժեղ։ Պոետը, պոետը այդ մասին ասաց սրանից։ Շնորհակալություն, մենք հիմա կրկին մի փոքր դադար կհայտարարենք եւ նորից կվերադառնանք ստուդիա։ Մենք ունենք հեռախոսազանգ, ես կխնդրեմ հեռուստադիտողին մնալ մեզ հետ։ Համեցեք։ Ինչն է առավել կարևոր, քան ձեր ընտանիքի անվտանգությունը։ Connect2 Security-ն առաջարկում է alarm եւ video monitoring ձեր տան եւ բիզնեսի համար։ Գները շատ մատչելի են՝ $99 տեղադրման համար եւ $19.99 ամսավարձ։ Հսկողության համակարգի միջոցով ձեր մոբիլ հեռախոսներով կարող եք տեսնել, թե ինչ է կատարվում ձեր տան կամ բիզնեսի շրջակայքում, բացել փակել դռները եւ կառավարել սարքավորումները։ Հեռու պահեք չարագործներին ձեր տնից կամ բիզնեսից։ Շաբաթը 7 օր 24 ժամ եղեք պաշտպանված։ Connect to Communications, առանց եւ որակյալ կապ աշխարհի հետ։ Արդյոք դուք հոգնել եք դրսից ջուր գնելուց եւ արդյոք դժվարանում եք գրել ջրի ծանր տարաները։ Gold Ջուր ընկերությունը տեղադրելով ջրի ֆիլտրեր ձեր բնակարանում եւ 99%-ով վերացնելով ջրի բակտերիաները, հոստանում է, որ դուք կունենաք զտված, մաքուր խմելու ջուր։ Անվճար տեղադրում, 9 ամիս օգտագործելուց հետո նոր ֆիլտրերի անվճար տեղադրում եւ իհարկե բարձրակարգ սպասարկում, վճարելով ամսական ընդհանրը $19.95։ Զանգահարեք 818-601-1145։ Gold Juice. Ես Հիլդա Ախնազարյանը կարող եմ օգտակար լինել ձեզ որևէ տան գնման, վաճարքի եւ տան ֆայնանսինգի դեպքում։ Եթե ունեք equity ձեր տան վրա cash-out refinance-ի միջոցով կարող եք ստանալ առավել գումար նոր տուն գնելու նպատակով։ Ցածր տոկոսները ձեզ առիթ է տալիս, որպեսզի իջեցնեք ձեր տան ամսավճարը։ Եթե ձեր FICO score-ը ցած է, միջև անգամ 580, կարող եք ստանալ FHA Financing ընդամենը 3.5% down payment-ով. Apartment building-ի cash-out միջև 75% loan to value,
առանց tax return ներկայացնելու։ Անվճար pre-qualification-ի համար զանգահարեք ինձ Հիլդա Հախնազարյանին 818-445-4835։ Սոնաֆետ արեցների առողջապահական կենտրոնի հարևանությամբ գործում է All for Health, Health for All բժշկական 8-րդ կենտրոնը բժիշկ Ջանոյանի ղեկավարությամբ։ Ինչպես միշտ, բժիշկ Ջանոյանը շարունակում է սփրել իր պրոֆեսիոնալ բժշկական խնամքը տարբեր համայնքներում։ Ժամանակակից սարքավորումներով հագեցված այս բժշկական կենտրոնից կարող են օգտվել բոլորը, ինչպես նաև Սոնաֆետ արեցների առողջապահական կենտրոնի այցելուները։ Առողջ մարմին, առողջ միտք, սա է ապահովում All for Health, Health for All բժշկական կենտրոնը։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք վերադարձանք հեռուստաստուդիա, հիշեցնենք, որ մենք այսօր խոսում ենք Հայաստանի արտաքին սպառնալիքների մասին և մեր այսօրվա հյուրն է արտակարգ և լիազոր դեսպան Արման Նավասարդյանը, մենք արդեն ունենք ևս մեկ հեռախոսազանգ, ալո, դուք կարող եք արդեն ձեր հարցը ուղղել մեր հյուրին։ Բարև ձեզ, ոչ էլ մեմ ձեր հաղորդում է պարոն Նավասարդյան, բարևցանք ձեզ և այդքան որ ժողովուրդը զանգում և խոսում են Իսրայելին, մենք նմանվենք Իսրայելին և ինչու նմանվենք Իսրայելին։ Ախը չենք էլ կարող, որտև Իսրայելը օրական 1 միլիոն օգնություն է ստանում Ամերիկայից, նախ։ Երկրորդ, Իսրայել ամբողջ բյուջեն, աշխարհի մեծ մաս բյուջեն կտնում է Իսրայելի ժողովրդի ձեռքին, և Ամերիկայում, և ուրիշ տեղը, չեմ ասում։ Եթե առաջինը, երկրորդը, մենք ես, մեր ղեկավարությունը, Հայաստանինը, ինքը իր կաշվի վրա զգաց ժողովրդի այդ դժվար կյանքը և ինքը չլցրեց գլպաները բերի Ամերիկա կամ ուրիշ տեղեր և բնակարաններ, շենքեր պատրաստի ու տա վարձով կամ ինչ-որ տա պահի էստեղ, հարստություն գումար, դա էստեղ կուտակի, այդ ժամանակ մեր ազգը կարող է ոտքի կանգնի, քանի դեռ ղեկավարությունը նստած գահի վրա, ինքը ուզում է, որ գեղեցի ժողովրդին ուտի և ինքը հարստանա և հարստացնի կողքերին, բարեկամներին, երբեք Հայաստան ոտքի չի կանգնի։ Միայն ու միայն մեծ հեղափոխություն, ղեկավարություն կամ իրականքով պետք է դուրս գա։ Երկրորդ, մենք պետք է Ռուսաստանից քանի շուտ հեռու մնանք, որովհետև այս ռոպեիս Ռուսաստանի վիճակն էլ այդքան լավ չի, ավելի լավ է Վրաստանի նման մենք կարողանանք անկախ պետություն լինենք, պապ ունենանք արևմուտքը, շնորհակալություն նրա համար։ Շնորհակալություն, ուրեմն հարցերը առաջինը պարզ էր, ինչու ընդօրինակենք Իսրայելին, պետք է մեր ներսում մի հատ կարգի բերենք մեր Հայաստանի այո իշխանական թևը և ընդհանրապես, և երկրորդը Ռուսաստանից հեռու մնանք, համեցիք։ Երկու հարց փաստորեն, հա՞։ Եվս երկու հարց ստացվեց, առաջինը Իսրայելն էր, երկրորդը Իսրայելի մասին շատ խոսեցինք, ես միայն կարող եմ մի բան ասել, որ եթե ուրևէ մի շտկելի կամ զարգացնելու հարց կա, սա իմ անձնական կարծիքն է, մենք պետք է Իսրայելի հետ բարելավենք մեր հարաբերությունները, մոտիկացնենք։ Եթե խոսքը գտնում է ոչ թե հայ-իսրայելական հարաբերությունների մասին, այլ իսրայելական օրինակը… Դե իսրայելական օրինակը լավ հասկանալու համար ես կարծում եմ Իսրայելի հետ պետք է ունենալ լավ հարաբերություններ, մենք առ այսօր չունենք դեսպանություն, սա շատ կարևոր բան է, բայց սա զուտ դիվանագիտական խնդիր և քաղաքական, ինչ վերաբերում է ղեկավարության հասցեին այս շատ բան, գիտեք, Կոնֆուցիա այդպիսի մի հայտնի տեսություն, սրանից հազարավոր տարիներ առաջ, մեր թվարկությունից կարծեմ առաջ, ասում է մի բան, երբեք ծնողներիդ և քո թագավորին մի փնովի, գիտեք, դա ամենահեշտ բանն է, արդյոք մենք, եթե մենք կարողանանք իրոք ամեն մեկս մեր տեղում անել այն, ինչ որ պետք է անենք, ես կարծում եմ այդ խնդիրները կվերանա և Հայաստանը կկարողանա դուրս գալ այս վիճակից, իհարկե դա բարդ հարց է։ Ինչ վերաբերում է նրան, որ Ռուսաստանից լրիվ կտրվել և հարաբերությունները դադարեցնել և Վրաստանի նման դառնալ, քանի որ Վրաստանը հիմա անկախ քաղաքականություն է վարում, սա արդեն շատ վիճելի հարց է և ժամանակի առումով դժվար է տեղավորվել մեր ժամանակացույցի մեջ, ես կարող եմ մեր սիրելի ռադիո լսողին ապացուցել մատների վրա բացատրել, թե որքան է Վրաստանը անկախ քաղաքականություն վարում այսօր։
Այսինքն անկախ չէ այն։ Երկի անկախ չէ։ Իսկ կա որևիցե երկիր, որը անկախ է։ Հարաբերական է այդ անկախությունը, պետք է կարողանալ այդ անկախությունը չափել իր դեմոկրատիայի եւ իր հնարավորությունների սահմաններով։ Շատ բարի։ Վերադառնանք մեր հարցերին։ Մենք խոսեցինք Վրաստանի եւ Հայաստանի մասին չխոսեցինք։ Մեր անմիջական հարևանների մասին։ Դե մենք ունենք արդեն ասված այդ մասին։ Մենք ունենք 4 հարևաններ, երկուսի Աստվածներ, Աստված Աստված այդպես է ստեղծել մեր աշխարհակաղակական վիճակը, եւ անմիջական հարևանների մասին է խոսքը։ Վրաստանը մեր դարավոր բարեկամն է, բայց այսօր աշխարհակաղակական այս թողուբոհի մեջ մենք ունենք շատ խնդիրներ կապված Վրաստանի հետ, որոնք անգամ Վրաստանի անմիջական Վրաստանից կախված չեն։ Քանի որ մենք խոսում ենք արդեն այդ հարաբերությունների մասին, Վրաստանի եւ Հայաստանի հարաբերությունների վրա բացասական ազդեցություն է թողնում ես վերջին իրադրությունները նկատի ունեմ, իրադարձությունները Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ Վրաստանի զարգացող արտաքին քաղաքականությունը, եւ Հայաստանը կարողանում է դեռ մանյովրել, ես դժվարանում եմ ասելու թե ինչ զարգացումներ կունենան, որտեւ այնտեղ եւ Ռուսաստանի, Վրաստանի խնդիրը կա, Աբխազիայի եւ Ոսիայի հարցերը կան, բայց մենք ունենք ինչ ունենք։ Մեր լավագույն հարևանը ըստ երևույթին, որի հետ մենք կարող ենք իրոք ճամփա ընկնել եւ շարունակել, դա Իրանն է, որի հետ հարաբերությունների մասին Իրանին կանդրադառնանք հեռախոսազանգից հետո։ Այո։ Այո, բարև ձեզ, մենք լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ մոտ զանգ կա լրացուցիչ, կարող եք վերացնել այդ զանգը։ Փորձում եմ։ Լավ, ձեր հարցը ուղեք, արդեն ոնց որ թե ահա։ Չէ, անջատվեց, փորձի հեռուստադիտողը, ես կխնդրեմ այնուամենայնիվ կապվել մեզ հետ։ Մենք Վրաստանի հարցը քննարկեցինք, հիմա մնաց ներեցեք արդեն զանգահարեց։ Այո, լսում ենք ձեզ։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրեմն, ասեի եսս, իսկ ինչի՞ չեք մտածում, որ Իսրայելը դարերով շարունակ մեր ճշտամինա, քանի որ մենք խաթարել ենք իրանց ամբողջ քրոնական կարգը։ Մենք վերցրել ենք քրիստոնեություն եւ դարձել ենք նրանց ամենաառաջին ճշտամին։ Ինչի՞ չեք մտածում սա։ Իսկ Իսրայելը ու ուզեցելա վերացնի, շատ կարճ ես գիտեմ, ասենք Գերմանիայի պատմությունից սկսած, որ իրանք վերացրել են ու ուզեցել են, երբ որ ուզեցել են։ Շատ բարի, բայց դա Իսրայելի քաղաքականություն։ Ինչ ձևով մեր ճշտամիներն են։ Բարի, պարզապես դուք ուզում եք նորից հիշեցնել, որ մենք ունենք իդեմս Իսրայելի թշնամի եւ շնորհակալություն, մենք երևի թե դա բոլորս ենք գիտակցում մեր հարաբերությունների Իսրայելի հետ, բայց այսօր չենք, դա չի մեր քննարկման։ Չէ, պատասխանեմ։ Այո։ Պատասխանեմ։ Բարի, պարոն Շատկորը մտածել է այդ հարցը։ Պարոն Նավասարդյանը, մի որը մի բան ասում ենք մենք, բայց մի ուրիշ բան անում ենք։ Շատ բարի, պարոն Ավասարդյանը կպատասխանի այս հարցին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, շնորհակալություն հարցի համար։ Ես մտածում եմ, անձամբ ես մտածում եմ, ինչպես դուք էլ եք մտածում, հա։ Մտահոգված եմ, ինչպես ասեմ։ Մտահոգված չեմ, բայց մտածում եմ, եւ մասնավորապես գնալով շատ հետ մեր քրիստոնեական եւ կրոնական հարցերի վերաբերյալ, այսօր դա դնել սեղանին եւ դրանով առաջնորդվել Իսրայելի հետ մեր հարաբերությունների զարգացման գործում, ես կարծում եմ դա քաղաքական մոտեցում չէ։ Մենք բոլորս զբաղվում ենք քաղաքականությամբ։ Գիտեք ինչ կա, քաղաքականության մեջ սթափ մտածողություն եւ կա հուզական մաս։ Դուք ավելի շատ այդ կողմն եք նայում հարցի, ես մի փոքր այլ կողմ եմ նայում։ Ինչ վերաբերում է նրան, որ նա որոշել է կամ ուզեցել է մեզ ոչնչացնել, դա մի քիչ վիճահարույց հարց է, եւ եթե կարողանար, երեւի ոչնչացրած կլներ, անավանդ եղեռնի տարիներին, որ իրոք նրանք որոշակի դեր խաղացել են։ Ես չեմ կարծում, որ այդ տեսանկյունից մենք պետք է զարգացնենք մեր հարաբերությունները իսրայելական ժողովրդի հետ, որի հետ մենք ունենք ունեցել ենք եւ ունենք նաեւ
լավ էջեր պատմության։ Մենք ունեինք ինֆորմացիա, որ այս քառորդյա պատերազմի ժամանակ իսրայելական զենք է օգտագործվել եւ իսրայելի այսպես հատուկ մարմինները եւս խառն են եղել այդ պատերազմի։ Հատուկ մարմինները դժվար է ասել հիմա, որովհետեւ դրա համար պետք է ինքդ հատուկ մարմին լինես, բայց այն որ դրոններ, այսինքն անօթաչու ինքնաթիռներ օգտագործվել են, այո, դա փաստ է։ Եվ ոչ միայն դա, նաև ուրիշ երկրների զենքի օգտագործվել, երբ որ ես ասում եմ, որ մենք պետք է նորմալացնենք եւ լավացնենք եւ զարգացնենք մեր հարաբերությունները նույն Իսրայելի հետ, շատ խոսեցինք այսօր Իսրայելից, նաև ես նկատի ունեմ, որ իսկ ինչու մենք էլ նրանցից չունենանք նման զենք, այդպիսի հնարավորություն էլ միշտ եղել է եւ այդ ուղությամբ պետք է մտածենք։ Ամեն դեպս ուղեղ եւ գիտական ուղեղներ մենք ունենք։ Մենք ունենք եւս մեկ հեռախոսազանգ։ Զանգը ընդհատվեց։ Բարի, վերադառնանք մեր զրույցին, Իրան։ Ճիշտ։ Մինչ սկսելը, այնուամենայնիվ լսենք հեռախոսազանգի հերոստատիտովի հարցը։ Համեցեք, մենք լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, պարոն Նավասարդյան։ Բարև ձեզ։ Իմ հարցը հետևյալն է։ Ինչքան որ հիշում եմ, մենք դարերով սկսած խաչակիրներից միշտ հավատացել ենք, որ գալու են Եվրոպայի մեզ փրկելու։ Եվ հետո եկան գնացին խաչակիրները, մենք մնացինք մենակ։ Հետո մինչև հիմա դեռ հավատում ենք քրիստոնեական հավատքին, այսինքն հավատքին հավատում ենք, բայց իրանց օգնությանը, երբ որ քրիստոնյաների մեջ է տարբերություն կա, կաթոլիկ, բողոքական, առաքելական, մեկը մեկին տեր չի կանում, մինչև հիմա էլ կրվում են, հիմա օրինակ ռուսականները քրիստոնյա է, ամերիկյանները քրիստոնյա է, եվրոպան է քրիստոնյա երկիրը, բայց հակադիր կողմերում են։ Շատ լավ։ Ասենք հիմա Հայաստանը ինչ անելու, մենք էլ քրիստոնյա ենք, էլի պետք է շարունակենք ասել մենակ քրիստոնյա։ Այսինքն հույսներս միայն քրիստոնյաների վրա դնում։ Պայքարում, բայց մի ձևով էլի մաս է կազմում։ Գիտեք, ես ձեր հարցին այսպես կպատասխանեմ, հետաքրքիր հարց եք տալիս։ Շնորհակալություն, ես անջատեմ։ Եթե դուք ուշադրություն դարձեցիք, ես հենց սկզբից մեր զրույցի խոսի այն մասին, որ մենք դատապարտված ենք բոլորի հետ զարգացնելու նորմալ միջազգային հարաբերություններ։ Հիմա տեսեք, ինչի վրա է դա, ինչի վրա եմ ես հենվում, ձեռնելով ձեր հարցից։ Ես ձեզ հարց տամ, Հայաստանը այն երկիրը չէ, հայությունը, որ ունի եվրոպական արժեքներ, անշուշտ ունի։ Հայաստանը այն երկիրը չէ, որ քրիստոնեական արժեքներ ունի, անշուշտ ունի։ Հայաստանը արդյոք այն երկիրը չէ, որ նաև ասիական մշակույթի մաս է կազմում։ Այսինքն մենք ունենք այն բոլոր բաղադրիչները, որի օգնությամբ մենք կարող ենք եւ քրիստոնյաների հետ զարգացնել մեր հարաբերությունները եւ զարգացնել մուսուլմանական աշխարհի հետ։ Եթե արաբական աշխարհում մենք ունենք հոց համայնքներ, որոնք տարիներ շարունակ ապրել են, դարեր շարունակ, եւ այսօր էլ ապրում են կողք-կողքի ինչպես բարեկամներ, նշանակում է մենք այդ ունակությունը ունենք։ Վերցրեք Իրանը, որը հիմա դեկին գային ուզում է Իրանի մասին խոսել։ Հենց Իրանում մենք ունենք հզոր մի համայնք, որը դարեր շարունակ ապրում է նրա այդ կողք-կողքի եւ գոյատևում է, եւ ոչ միայն գոյատևում, այլեւ զարգանում է։ Սրա մասին է խոսքը։ Այսօրվա փոփոխվող աշխարհում, այսօրվա լրիվ վերաձևված աշխարհում մենք չենք կարող սահմանափակվել մեր ուրեմն լեռների մեջ եւ չզարգացնել հարաբերությունները բոլոր երկրների հետ։ Մենք եւս մեկ հեռախոսազանգ ունենք, համեցեք, մենք լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Պետք է որ լավ լինենք։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ, ինչ որ խոսքը վերաբերում է Իսրայելին, Իսրայելը երբեք հայկական ջենոսայդը չի ընդունի, որովհետև քանի դեռ Ամերիկան չի ընդունել, նրանք չեն ընդունի, որովհետև Իսրայելը Ամերիկայի սիրտն է։ Մի մոռացեք, որ Ամերիկայում Ֆեդերալ Ռեզերվը, Սենատը, Կոնգրեսը, մումրի ինդուստրիան մեծ արդյունաբերություններ ամբողջ ղեկավարում են հրեաները և իրենք ունեն միլիարդներ, իսկ Ամերիկան ամեն տարի վրայից տալիս է մի քանի միլիարդ, իսկ տակից քանի միլիարդ այդում հետի հայտնի չի։ Իսկ ինչ որ վերաբերում է Իսրայելին,
իրանք պետք է առաջինը լինեին, որ ընդունեին հայկական ջենոսայդը, չէ՞ որ իրանք միշտ խոսում են իրենց հոլոկոստի մասին, իրանց արյան և ավիշի մասին, բայց այդ ոնց է լինում, որ իրանք մինչև հիմա ուշադրություն չեն դարձնում հայկական ջենոսայդի մասին, շատ տարօրինակ է, ըստ սենատի և կոնգրեսի 80%-ից ավելի լավ գիտեք, որ հրեաների ձեռն է։ Շնորհակալություն, այո, էլի ասելիք ունեք։ Կարո՞ղ եմ շարունակել։ Համեցեք, եթե ասելիք ունեք, այո։ Հայաստանը ունի աշխարհի ամենալավ ֆիզիկոսները։ Էսի ամերիկյան պետությունը հայտարարեց բեմի վրայից։ Բայց ինչու չէ սարքում այն զենքերը Հայաստանի մեջ, որ մենք անհրաժեշտություն ունենք, այլ խնդրում են ռուսներին, փող չունեն գնելու, պարտքով են առնում, չգիտեմ ինչ են անում, փոխանակ Հայաստանից 15-ից 20 միլիարդ դոլարը փախցնեին ամազոնյան բանկերը, պահեին մեր հարուստները, այդ դրամը կարող են դնել զենք սարքելուն և զարգացնելու էկոնոմիկա։ Ես ուզում սրա պատճառները իմանամ։ Շնորհակալություն։ Ձեզ էլ շատ շնորհակալություն, շատ հետաքրքիր հարցեր բարձացրեցիք, ուրեմն առաջինը Իսրայելը ԱՄՆ-ի Միացյալ Նահանգների սիրտն է և մտադիր չէ։ Դուրս է գալիս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները տրամադրված են հակահայկական համենայն դեպս այդպես են մտածում։ Գիտեք, սրանք բոլորը կարելի այսպես նայել, ջրի բաժակին ինչպես կարող եք նայել, կեսը լցված է, կեսը լցված չէ։ Այո, հրեաները շատ մեծ ուժ են ներկայացնում Միացյալ Նահանգներում, բայց հայերն էլ պակաս ուժ չեն ներկայացնում։ Եվ որքան ինձ է հայտնի, եթե ես գիտեմ Սփյուռքը, շատ լավ հարաբերություններ կան, շատ խոշոր իսրայելական ազգությամբ գործիչների, մանավանդ գիտության բնագավառում, և հայերի մեջ, այնպես որ պետք է գտնել այն, ինչ որ հնարավոր է գտնել, սա մեկ։ Երկրորդը հետաքրքիր հարց է տալիս պարոնը, որովհետև այդ խնդիրը արձարծվել է դեռևս արշալույսին մեր անկախության, Հայաստանը կարող է ունենալ միջուկային զենք, թե չի կարող ունենալ։ Ես աշխատել եմ ՄԱԳԱՏԵ-ում ժամանակին որպես Հայաստանի ներկայացուցիչ և ինձ ուղիղ հարց են տրվել, նույնիսկ այնպիսի ինֆորմացիոն հոսքեր եղան, որ իբրև թե Հայաստանում ստեղծվում է ատոմային զենք։ Ես կարծում եմ, որ դա մեր շահերի չի բխում այսօր, իհարկե ըստ երևույթին մենք ունենք լավ մասնագետներ, որոնք կարող են այդ ուղությամբ աշխատել, բայց հիմա մի նոր սերունդ է աճում, որին ես ողջունում եմ, որը ասում է պետք է ունենալ ոչ թե ատոմային ռումբ, այդ պետք է ունենալ ատոմային ինտելեկտ։ Շնորհակալություն։ Պարոն Նովասարդյան, ցավոք սրտի մեր ժամը լրացել է, ես շնորհակալություն եմ հայտնում, շնորհակալություն բոլոր հեռուստադիտողներին ուշադրության համար։ Ցտեսություն։